Ճակատի մարտ Իռլանդիայի դեմ Սպերցյանին մեղավոր չճանաչեցին, բայց անմեղել չի։ Փոփաստղ Ջասթին Բիբերը գրավում է ֆուտբոլը։ Յամալի հերթական հաջողությունը դաշտից դուրս։ Բարսայի շատ ֆուտբոլիստներ կլասիկոն հիվանդանոցից կնայեն։ Վինիսիուսը էլի սկանդալի մեջ է։ Վերջին 5 ամսում Լամին Յամալը ստացել է մոտ 6 միլիոն եվրո աշխատավարձ, իսկ մենք ունեցել ենք ավելի քան 2200 նոր բաժանորդ հասնելով 4000-ի։ Ողջույն բոլորին։ Շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր միացել ու աջակցում են մեզ։ Հաջորդը 5000-ն է։ Դե ինչ ազգային հավաքականը խաղաց նաև Իռլանդիայում եւ եղավ այն ինչ եղավ։ Սկզբից հասկանանք, թե ինչ էր ցանկանում անել Մելիքյանը։ Վաղը կտենանք Պատերազմ էր, ճակատամարտ, ավելի կոնկրետ ճակատի մարտ, բայց դրան մի քիչ ավելի ուշ կանրադառնանք։ Հունգարացիների հետ խաղը տապալած Գյորգի Հարությունյանի փոխարեն խաղաց Ստյոպա Մկրչյանը Իռլանդիայի դեմ եւ բավականին լավ տեսք ուներ։ Ու երկու փոփոխություն հարձակման գծում՝ Շաղոյանը Բիչախչյանի փոխարեն եւ Ռանոսը Սելարայանի։ Այս փոփոխությունները առաջին հերթին հարձակման գծում պրեսինգի ուժեղացումն էր, որը պետք է ճնշեր մրցակցի գրողները հենց ամենասկզբում ու առաջին կեսում դա շատ լավ ստացվում էր։ Երկրորդ կեսում դաշտ մտավ Սելարայանը եւ պարզ էր, որ արդեն պետք էր ստեղծագործել, գրոհել ու գոլ խփել վերջապես։ Բայց այստեղ հանդարտվում ենք, վերադառնում առաջին խաղակես, երբ դաշտի տերերի 11 համարը Ազազը ապիկարաբար, ստահակաբար արմնկում էր Տիգրան Բարսեղյանին։ Այս արարքի համար նրան կարելի էր կանչել ստադիոնի հետև խաղից հետո ու մի լավ Շատ կարևոր էր, որ Տիկոն հենց այդ պահին ոչ մի բան չձեռնարկեց, հանգիստ տարավ եւ շարունակեց խաղալ։ Կարճ ասած, Վենդետա չի լինելու։ Բայց եղավ այն ինչ եղավ։ Տիկոն գլխեց, հեռացվեց դաշտից, Մելիքյանն էլ թե բա։ Կարմիր քարտը ջարդեց մեր խաղը։ Իհարկե, Մելիքյանն ամբողջ պատասխանատվությունը վերցրեց իր վրա, բայց դա բան չի փոխում։ Ընդհանուր առմամբ, եթե չլիներ կարմիր քարտը, գուցե հաղթեինք, բայց դա էլ մեծ բան չէր փոխելու։ Հարցը ընդհանրապես ուրիշ բանի մեջ է։ Առաջին հերթին կարգապահությունն է շատ կարևոր, որը առաջին հերթին պետքա պահի ավագը։ Այս արարքը ինչ որտեղ կարելի էր արդարացնել, եթե լիներ մի հատ փիսք ֆուր հայոյանք, բայց նման տեղեկություն չկա։ Սա, ինչպես երևում է առաջին հայացքից, ուղղակի վենդետա էր իրեն հարվածելու համար։ Գուցե պայտակ, գուցե չհասկանալով, բայց այդ ամենը հատկապես փորձառու ֆուտբոլիստների համար արդարացում չի։ Պետք է կառավարել էմոցիաները։ Այստեղ հաճախ այս դեպքը համեմատում են Զիդանի հետ աշխարհի առաջնության եզրափակչին, բայց ես կարծում եմ, որ սա ընդհանրապես համեմատելու չի, որովհետև այն ուր աշխարհի առաջնությունը, սա ուր աշխարհի առաջնության եզրափակչին էմոցիաների պիկի վրա ու այդպիսի բան ասելը ինչ որտեղ Էլիչ մինչև հիմա Ֆրանսիայի շատ երկրպագուներ Զիդանին չեն ներում այդ արարքը, որը նրանց համար արժեցավ աշխարհի գավաթ։ Չգիտեմ, բայց կարգապահությունը շատ կարևոր է հատկապես այսօրվա ֆուտբոլում։ Բայց լավ, վատ բաներից չխոսենք, ավելի լավ անդրադառնանք լավին, որը կար ու շատ մեծ էր։ Հենրի Ավագյանի խաղը ուղղակի աներևակայելի էր։ Եթե այդ տղեն չլիներ, հաշիվը խայտառակ կլիներ, օրինակ Վրաստանի հետ խաղի պես, չգիտեմ, Կոսովոյի խաղի պես, մի քանի 150%-անոց դրվագներում Հենրին փրկեց, ուղղակի փրկեց, էլի եմ ասում, շատ հավանական գոլերից կատվի ռեակցիա էր դրսևորում։ Ես չգիտեմ, շատ եմ նմանեցնում ինչ որտեղ Դեխեային իր պիկի վրա, շատ հաճելի է նման բան տեսնելը եւ հուսանք, որ այս հաջողությունը նրա համար միայն ցածկահարթակ կլինի, շատ ավելի մեծ հաջողությունների հասնել արդեն ավելի լուրջ առաջնություններում, ավելի ուժեղ առաջնություններում։ Բրավո Հենրի։ 10 խաղյա որակազրկման ռիսկի տակ հավաքականին միացած Էդուարդ Սպերցյանը նույնպես լավ հանդես եկավ, բայց հիմա դրա մասին չի։ Հիշում եք, չէ, Էդոյի եւ N սևամորթ Նդոնգի միջև իրադարձությունը, որը բերել էր նրան Էդոյին հարվածներ եւ այլն, ասում էր, թե ռասիստական արտահայտություններ են եղել, այսպիսով հետաքննությունը պարզել է, որ ռասիստական արտահայտություններ չեն եղել, Էդոյի կողմից եղել է պրովոկացիա, որի համար նա տուգանվել է 150,000 ռուբլիով, իսկ այդ Նդոնգը 2 խաղով որակազրկվել է, որոնցից մեկը պայմանական։ Սա իհարկե
իհարկե կարելի է դրական համարել, կարևորը որ Սպերցյանը խաղեր բաց չի թողնի եւ կունենա անհրաժեշտ խաղային պրակտիկա, իսկ ռուսական ֆուտբոլի ավանդույթները ցավոք սրտի շարունակվում են։ Ֆուտբոլային նոր ավանդույթներ է բերում փոփ աստղ Ջասթին Բիբերը։ Այո, այն պուպուշ երեխեն, որը այսօր դարձել է ասենց բրուտալ երեխա ու նոր հորիզոններ է գրավում։ Կանադացին իր նոր Sky LRK բրենդը գովազդելու համար հաճախ է լինում սպորտային միջոցառումների, օրինակ բասկետբոլ, հոկեյ, հիմա էլ ֆուտբոլ, բայց մինի։ Շոուներ է կազմակերպում, հետաքրքիր է, որ ընդհանրապես չի երգում, այլ պարում է մեքսիկական մարիաչիների նվագակցությամբ։ Վերջերս էլ Լոս Անջելեսում տեղի ունեցած մինի ֆուտբոլի խաղերից մեկի ժամանակ նա ցույց էր տալիս իր ունակությունները տեխնիկան մակարոն ոտքերով։ Նա այնքան տաղանդավոր է, որ ֆուտբոլն ու բասկետբոլը միքսել է իրար։ Այս մենակ ֆուտբոլն է, գլոբ, ես էլ բասկետբոլը։ Դե սա պատահական չի, նա ժամանակին շատ լավ կպություն էր անում Նեյմարի հետ ու ոտքի ֆուտբոլ էին խաղում։ Բա երգելու ունակությունները որտեղից է։ Դա էլ PDD-ից է եկել, իրանք իրար հետ պուլպուլի էին։ Հիմա ծանոթանանք առաջիկա խաղերին, որից հետո Ռոնալդոյի ռեկորդն է, Մեսսիի քափն ու Վինիսիուսն ընկել է կղանքի մեջ։ Հոկտեմբերի 17-ին Ռանոսենց Մյունխեն-Գլադբախը հյուր կգնա Ունիոն Բերլինին, իսկ Պարիս Սեն-Ժերմենը կընդունի Ստրասբուրգին։ Հոկտեմբերի 18-ին հրաշալի խաղ է սպասվում Crystal Palace-ի ու Բորմութի միջև, Manchester City-ն կընդունի Everton-ին, Գրիլիշի վրեժի ժամն է դա։ Ինչպես նաև կկայանա կատալոնյան դերբին Բարսայի ու Ժիրոնայի միջև, իսկ ահա Մյունխենի Allianz Arena-ում Բավարիան կընդունի Դորտմունդի Բորուսիային, Իտալիայում էլ Ռոման կընդունի Հենոենց Բանդային։ Հոկտեմբերի 19-ին Լիվերպուլ Manchester United խաղ, որում United-ը պետք է ապացուցի, որ տղա է։ Իսպանիայում Խետաֆեն կընդունի Ռեալին, Իտալիայում Կոմոն կընդունի Յուվենտուսին, իսկ Միլանը Ֆիորենտինային։ Լավ, վերադառնանք իսկական ֆուտբոլին, որտեղ Ռոնալդուն շարունակում է գոլեր խփել, հիացնել ու ռեկորդներ սահմանել։ Իռլանդիա-Հայաստան խաղին զուգահեռ տեղի էր ունենում Պորտուգալիա-Հունգարիա խաղը, որը այնքան էլ լավ չսկսեց պորտուգալացիների համար։ Արդեն 8-րդ րոպեին Սալային բացեց խաղի հաշիվն ու ջղայնացրեց Ռոնին։ Նախ Գրիշը հավասարեցրեց հաշիվը, այնուհետ առաջին խաղակեսի վերջին վայրկյաններին առաջ մղեց իր թիմին ու ասեց՝ անեք ախպեր, հաղթանակ եմ պարգևում, պահեք, այ դու օրինակ Ֆելիքս, ինչ ես ուզում, կարող է պպզեմ վրովս թռնես արա։ Ինչ որ բան զգում էր 40 տարեկան է, բայց նյութը ուրիշ է, էլի։ Բայց մինչև վերջաբանին հասնելը հիշենք այս թիմերի սեպտեմբերյան խաղը, որից հետո Սոբոսլայը խնդրել էր Ռոնալդուին փոխանակվել շապիկներով, վերջինս էլ ասել էր հիմա չունի, հետո մյուս խաղին կտա։ Ու պատկերացրեք դա իրականացավ։ Նա այս խաղում կրկնակի հաճույք ստացավ։ Խաղից հետո նա ստացավ Ռոնալդոյի մարզաշապիկը ու վերջում զրկեց նրան հաղթանակից։ Ասեք, որ կատարյալ է ստացվել։ Չնայած Ռոնին իրենը վերցրեց, նա գրանցեց հերթական ռեկորդը դառնալով ամենաշատ գոլ խփած ֆուտբոլիստը աշխարհի առաջնության որակավորման փուլերում, գրանցելով 41 գոլ։ Ասեք, որ սիմվոլիկ է։ Եթե Ռոնալդուն շարունակում է գոլեր խփել ու ռեկորդներ սահմանել, ապա Մեսսին կամաց անցնում է ադմինիստրատիվ աշխատանքի։ Նա դեկտեմբերին կանցկացնի մրցաշար, որի անունն է լինելու Մեսսի Cup։ Շատ օրիգինալ է, իր անվան հետ վաբշե կապ չունի։ Մրցաշարին կմասնակցեն Ինտեր Մայամիի, Բարսելոնայի, Մանչեսթեր Սիթի, Ռիվեր Պլեյթի, Ինտերի, Նյուելս Օլդ Բոյզի, Ատլետիկո Մադրիդի ու Չելսիի մինչև 16 տարեկանների թիմերը։ Մեսսին այնքան պարապ է, որ լիքը ստորիներ է անում։ Օրինակ շնորհավորում է Արգենտինայի մինչև 20 տարեկանների հաջողությունը, նրանք դուրս են եկել 20 տարեկանների աշխարհի առաջնության եզրափակիչ, ինչպես նաև հիշեցնում է այն օրը 21 տարի առաջ, երբ նա նորամուտը նշեց Բարսելոնայի կազմում։ Մարդ տենց պետք է լինի, ինչ մտքով անցնի, ինչ ուզի անի։ Եթե Իտալիայի հավաքականը չհայտնվի աշխարհի առաջնությունում, ես կգնամ իմ երկրից շատ հեռու։ Սրանք Ջեննարո Գատուզոյի խոսքերն են Իսրայելին 3-0 հաշվով հաղթելուց հետո։
Մրցաշարային աղյուսակում իտալացիները 3 միավորով հետ են Նորվեգիայից, որոնք խելահեղ մարզավիճակում են ուղակի։ Ճիշտ է, իտալացիները շատ են կարգավորել իրենց խաղը, բայց դեռ հավանականություն կա, որ չեն մասնակցի մունդիալին։ Այդ դեպքում Գատուզոին շատ կսազի Ռոբինզոն Կրուզոյի կերպարը հեռավոր մի կղզում, որտեղ նրա կողքին անգամ ուրբաթ չի լինի։ Մեկուսացման ու մտքերի հավաքման կարիք ունի նաև Վրաստանի հավաքականը, որը երկրորդ անգամ պարտվեց թուրքերին։ Իրենց խմբում նրանք 3 միավորով ընդամենը երրորդն են, եւ եթե նոյեմբերի խաղերից առաջ իրենք խելքները գլուխները չհավաքեն, ապա հայ շատ ֆուտբոլային դիվանագետներ լեգիտիմ իրավունք կունենան ասելու, որ այ նրանց Եվրոյին մասնակցելը պատահականություններ ընդամենը։ Պատահական աչքովս ընկավ Forbes-ի տասնյակը ֆուտբոլիստների շրջանում, որոնք ամենաշատ գումարն են վաստակել 24-25 մրցաշրջանում, 10-րդ հորիզոնականում Լամին Յամալն էր։ Նրա եկամուտները անցած սեզոնում կազմել են 43 միլիոն եվրո։ Նախկինում ոչ մի ֆուտբոլիստ 18 տարեկանում չի հայտնվել Forbes-ի այդ տասնյակում, պատկերացնում եք։ Բացի ավելի քան 15 միլիոն տարեկան աշխատավարձը, նա եկամուտներ ունի օրինակ Adidas-ի, Konami-ի եւ նման այլ կազմակերպությունների հետ համագործակցություններից։ Ֆուտբոլիստ մի ասա, փող տպող մեքենա ասա։ Այդ միլիոնները գրկած Յամալը պետք է փորձի հաղթել Մադրիդի Ռեալին կլասիկոյում, որովհետև գրեթե բոլոր առաջատարների մասնակցությունը այդ խաղին հարցականի տակ է։ Նա միայնակ պետք է հարցեր լուծի։ Լևանդովսկին ու Ֆերմինը հաստատ չեն մասնակցելու։ Ռաֆինյայի մասնակցությունը խիստ կասկածի տակ է, իսկ Ռեշվորդը պետք է ապացուցի, որ ինքը իսկական ֆորդ է ու հարցեր լուծի հենց Ռեալի հետ։ Միայն այդ դեպքում կարելի է ասել, որ նա արդեն լիիրավ կատալան է։ Մենք կլասիկոյին անպայման կանդրադառնանք։ Մինչ այդ դուք գրեք, թե ձեր կարծիքով որ թիմը կհաղթի այդ խաղում։ Վերջում ավանդական դարձող Վինիսիուսը կում է գործի մեջ էջն է մեր եթերում։ Հիմա էլ բրազիլացին մեղադրվում է շատ վատ, անտակտ, անդաստիարակ հղփացած հարևան լինելու համար։ Ռիո դե Ժանեյրոյի իրավապահ մարմինները հայտնում են, որ այս տարվա հուլիսի 19-ից 21-ը Վինիսիուսը ծննդյան տարեդարձը նշելիս իրեն պահել է Պորճավարի ու հարևանների անդորը խախտել է, այդ ամենը անելով 500 հյուրերի աջակցությամբ։ Հարևանների կողմից դիտողությունից հետո նա շարունակել է նույն կերպ վարվել բարձր երաժշտությամբ, քֆուր, քյաֆար եւ այլն։ Նրանք էլ հարևանները բռնել ոստիկաններ են կանչել, գործաբացվել քրեական, որից հետո նրան սպառնում է 3-ից 9 ամիս ազատազրկում, մեծ տուգանք կամ էլ սիլա թարս։ Այ եթե նա այդպես չպահեր, գուցե կարողանար օգնել իր հավաքականին չպարտվել Ճապոնիային ընկերական խաղում։ Մի եղեք Վինիսիուսի պես, եղեք հանդուրժող, եղեք կողքիներին հարգող, նրանց իրավունքները պաշտպանող, ձերը նույնպես, մի խոսքով այնպես արեք, որ ոչ մեկ ձեր պատճառով անհարմարություն, անհանգստություն չզգա, որովհետև դա համակեցության գլխավոր պայմանն է։ Իսկ մենք, ինչպես տեսնում եք, շատ լավ համակեցության մեջ ենք։ Մենք արդեն սերտավորվում ենք, սերտաճում ենք եւ ապագայում լինելու են շատ լավ անակնկալներ մեր կողմից ձեզ, հուսամ ձեր կողմից էլ մեզ։ Մի խոսքով պասերով խաղանք, որ խաղը ստացվի։ Դե այդ բաժանորդագրվել, լայքել էլ չեմ ասում, այնքան եմ ասել, որ արդեն պետքա որ սովորություն լինի։ Լավ եղեք, կհանդիպենք մի քանի օրից։